առեղծել, իսկ դուք կարողանում եք ընկերություն անել։ Մի տղա կա, նստած է բազմոցին և գիրք է կարդում, նայում է, քանի որ նա դեռ կարդալ չի գիտի, և մի բան գլխի վրա ընկնում է, տղան տեսնում է և երկու մատով բռնում է, տեսնում է բզեզին և երկու մատով բռնում է, դնում է լուցկու տուփի մեջ և ասում է՝ «Արի ընկերություն անենք»։ Նա, բզեզը ասում է՝ «Ես բանտում եմ, դու ազատության մեջ ես, ո՞նց կարող ենք ընկերություն անել»։ Տղան ասում է՝ «Ոչ, ես տենց է կարող ընկերություն անել, ես քո համար խոտ կբերեմ, դու կուտես»։ Տղան խոտ է բերում բզեզին, բայց բզեզը ասում է՝ «Ես ախորժակ չունեմ», և տղան ասում է՝ «Կարող ես դու ինձ համար երգես», և նա ասում է՝ «Ձայնս կտրված է», և դրանից հետո տղան բարկանում է, լուցկու տուփ սպրդում է ծառի վրա և բացում է, բզեզը թռնում է և գալիս նրան ասում է՝ «Դու արդյոք կարող ես լավ ընկեր լինես»։ Եվ դրանից հետո թողնում գնում է, չէ՞։ Եվ դրանից հետո էլ մարդը բզեզին չի Տղան չի տեսնում բզեզին, որտեղ բզեզի տղան իրան ագահի նման էր, չէ՞, պահում։ Եվ նեղացրել է բզեզին։